Սիրելիներս, ողջույն, ողջույն, պատրաստում եմ շատ հետաքրքիր համն ու հոտը տեղը յուրահատուկ կոտլետներ, հավի կոտլետներ, ուրեմն ինչ եմ ընտրել, հավի դոշ, մայոնեզ, սովորական օսլա, կտրտած կանաչի, ճզմած սխտոր և ձու, այսքան բաղադրիչներով կատարելու ենք մեր գործողությունները, որպիսի ստանանք համեղ կոտլետ, ասեմ, որ կոտլետը ճաշակել եմ քույրիկիս տանը, դուրս շատ եկավ, բաղադրատոմ սխնդրեցի, բազմիցս պատրաստել եմ, հիմա էլ որոշեցի կիսվեմ ձեզ հետ, քանի որ ինքը ստացվում եմ, նորից եմ ասում շատ հետաքրքիր կոտլետ, հավի միսը այսպես կտրտում ենք ոչ շատ մեծ, ոչ շատ փոքր կուբիկների, որ ստանանք կուբիկներ, ցանկալի կլինի, սառը լինի, որ կտրտելը հեշտ լինի, այսպես ասաց, ինձ մոտ այն սառը վիճակում է, և բավականին հեշտ է կտրտվում է, համեմունքներից ոչ մի ուրիշ համեմունք չեմ օգտագործելու, մի միայն աղ եմ օգտագործում, այսպես կտրտեցի կուբիկների, ամենը կտրտելուց հետո լցնում ենք աղ, համեմունքներից մի միայն աղն եմ օգտագործելու, ուրիշ համեմունք չեմ օգտագործելու, բազմիցս ասել եմ, նորից կասեմ, աղը ձեռքով եմ անում, որպիսի չխաբվեմ, ավելացնում եմ նախորոգ իմ ճզմած սխտորը, կավելացնեմ մայոնեզ, սովորական թե խանութային կլինի, թե ձեր պատրաստածը կլինի, չեմ կարող ասել, կկոտրեմ մեկ ձու, այսպես, կլցնեմ իմ կտրտած, նախորով կտրտած պետրուշկեն, մաղադանոսը, և օգտագործում եմ սովորական օսլա, երևի սա այդ լցնենք, խառնենք, հետո կորոշենք, էլի ավելացնել պետք էր, թե ոչ, և այս ամենը լավ խառնում ենք, խառնում ենք այնքան, որ բոլոր զանգվածները միասերվ են, դառնան միասեր զանգված, բայց երևի թե մի քիչ էլ օսլակ ավելացնեմ, որպիսի ճիշտ լինի մեր խտությունը մսերիքի, արդեն իսկ ինքը անուշ է բույրել, ստանալու ենք ենպիսի զանգված, որ կարողանանք գթալով վերցնենք և տապակենք, այսպիսի զանգված, այսպես, հիմա սկսում ենք տապակելը, հիմա տապակի մեջ արդեն լցրել եմ բուսայուղ, մեր զանգվածի խտությունը կցանկանամ նորից ցույցտամ, այսպիսի խտություն եմ ստացել, և հիմա սկսում ենք տապակել մեր կոտլետները, գթալով այսպես լցնում ենք և ձևավորում կոտլետանման տեսք, որ իրանք տապակվեն, ստանանք կոտլետի տեսքով մեր կոտլետները, այսպես ասաց,
աշխատում ենք շերտը բարակ դնենք, որպեսզի հասցնի եփվի ինքը նորմալ ու ճիշտ եփվի, որքան բարակ, որքան ինքը լավ եփվի, եփված կլինի։ Արդյունքում ստանում ենք շատ նուրբ ու համեղ կոտլետներ։ Բերանը կծածկեմ և երկու կողմից կտապակեմ։ Հիմա կցանկանայի շրջելու պահներ մանրամասնեի, քանի որ ինձ թվում է հետաքրքիր կլինի, կմտածեք թե չի շրջվի, բայց ոչ, իրանք բավականին հեշտ ու հանգիստ է, այսպես սիրուն-սիրուն առանց կպնելու իրանք շրջում ենք։ Հիմա մյուս երեքն է տապակեմ, վերջացնեմ և արդեն վերջնական տեսքով կմիանամ ձեզ։ Որոշակի ժամանակ անց կոտլետներս արդեն եփվեց, վերջացվեց, իր վերջնական տեսքն էսպիսին է, ասեմ, որ ստացվում են շատ նուրբ, շատ յուրահատուկ համ ու հոտով կոտլետներ, ինձ թվում է նրբությունը ստանում ենք մայոնեզի հաշվին, իսկ այդ խրխուրությունն ու փխրունությունը, դա իմ կարծիքն է իհարկե, ինձ թվում է ստանում ենք օսլայի հաշվին, ինչև է, այսքանի համար օգտագործեցի 4 ճաշի գթալ օսլա, մի հատ մեծ հավի դոշ, 2 ատամիկ սխտոր, 1 ձու, համեմունքներից էլ աղ և մի փոքր մաղադանոս։ Հիմա երևի թե փորձեմ մի հատել այսպես կիսեմ, ցանկանայի միջուկնել ցույց տամ, որ ավելի պարզ լինի, ավելի լավ լինի, որ նայեք, ձերքով էլ կիսում եմ, ինչու եմ ձերքով կիսում, որ իրա փափկությունն ու նրբությունը զգանք։ Սա էլ միջուկը, ինքը բավականին լավ թխվում է և շատ հաջող է ստացվում։ Ինչև է, սիրելիներս, այսօրվա համար պատրաստել եմ այսքանը, եթե հավանեցիք, լայքեք, բաժանորդագրվեք, արտահայտեք ձեր կարծիքները, որոնց ես միշտ սպասում եմ, մինչ նոր հանդիպում։